Այսօր երգիչ, դերասան Գևորգ Մկրտչյանի ծննդյան տարը դարձնեմ։ Այս առիթով երգիչը ինքն իրեն անակնկալ է մատուցել ու գնել իր համար ավտոմեքենա։ Երգիչը հրապարակել է տեսանյութն ու գրել հետևյալը. Ահա և սկսվեց իմ կյանքի 26-րդ էպիզոդը, ում կողմից իմ կողմից, հոլովակին կից, գրել էր Գևորգը։ Արդեն կեսգիշերին նրան շնորհավորելու էին եկել ընկերներն ու հարազատները։ Star News-ը նույնպես շնորհավորում է Գևորգ Մկրտչյանին ծննդյան օրվա կապակցությամբ և առաջարկում դիտել բացառիկ հոլովակները առանց մեկնաբանության։Ուրեմն երեքվա ստորիից հետո շատեր ինձ գրում են, արդյոք ես փակել եմ Գևից իմ ստորիները, այն որ ես փակել էի, ինձ ոգոտ չտվեց, ասցի դե իմ հետևորդներին պատմեմ, բայց դու չիմանաս, էլ իմացար, ինչ պիտի անենք հիմա, լավ, այսօր շատ անելու բաներ ունենք իրականում, ու գնում ենք այդ գործերը, Ամեն խնդրել է իմ համար ստորի նկար, ինքը իր համար վերցրեց ստորի նկարեց։ Դու քո համար նկարի, հա՞։ Իմ հետ ինչ գործում ես։ Ճիշտ չէ՞։ Ժողովուրդ չգիտեմ ինչի, բայց Գևը որ փանոց մտնում է ծնվում է։ Նայեք։ Մենք պատկերացնենք, որ ձեռքում կոնտրակտներ էլ չկան, բայց հիմա փորձենք։ Չէ, շատ չգիտեմ։ Ես չգիտեմ։ Հայտարակ ենք լինում ամեն։ Մենակ գիտեմ, որ Բոթասները սա, որ մոլից է գնաց, ինձ փուլը, բայց թե ինչ են մոռացել Բոթասների մեջ, որ ծնվում է ամենօր։ Արի մեզ գնանք հարցնենք, որ փանոց մտանք, ժողովուրդ ծնգած, դուրսկանից ծնգում է, մտածում են, չգիտեմ, չէ բան ենք տարե։ Թեք փուլում ասեմ, ամեն խանոց, որ մտնում սենց է։ Մենք մեզ չունենք, շխրով մտնում և դուրս են գալիս։ Մենցտեղ նայեք էլի, չես անում, չես հասցնում է։ Սոված եմ, առավոտից բան չեմ կերեմ, վերացինք ավտոն տեղաս մտրանելով։ Հիմա նայեք ասեն, որ կինըդ քեզ հաց չի պատրաստում։ Այսենց ես պետք է կշեմ։ Բայց ասը պատրաստում է, լավ եմ քեզ նայում։ Այո, շատ, համեր է, սարքում։ Գնալավ, այսօր կապրես։ Ինչ ասեմ, աշխատացնում է։ Դու շնորհք ունես, Ձյանը պրծավ, բայց ես դեռ գնում եմ ես փուչիկներով։ Ուշակեք ինչի համար են մեզ պետք այս փուչիկները։ Վերջին զանգին։ Հա չէ։ Երբ մեր տուն եկող հյուրերը մտածում են, որ իրենք ինձ 12-ին անակնկալ պետք անեն, բայց ես նստած հետևում եմ կամերայով, հերթով նայում եմ, թե ինչ մեքենա եկավ ու գնաց։ Անշնորհքել է։ Սպասում ենք իմ անակնկալ։ Happy birthday to you. Հավել ենք նաև, որ Star News-ն առաջին ներհանդես եկել բացառիկ նորությամբ հայտնելով, որ ապրիլի 22-ին տեղի է ունեցել Գևորգ Մկրտչյանի և նրա սիրելիի Քրիստինե Հովանիսյանի հարսանեկան արարողությունը։
Այս հարսանիքը շատ երկար քննարկվեց, և մենք առաջարկում ենք դիտել այդ հարսանիքից մի քանի կադր եւս։